Sí, como muy pocos ne jogadores chan. Eso es. Ahora diré que el Guazar tosne yo estaba ganando en Barikel Hitz. Cuse y medne pocos. Me cuelgo me hard metere. Es chévere, entonces te voy a ir. No sé, no es. Se gastó medne la anhenare. Mir antes a tres neris mega. Хантрелерес пагодцы нагарел, шад мет сангуцун уним нагарелум, скантернел чемузе, вода вертан вода сарсапелу виджаги, анхенар виджаги. Жога устенде, хорен гришкинен ор коне автом авто асни, анаш чика. Астернек. Сыпка мой фокус нет. Дэми. Ашкис. Нештанг тебе вереви угуцам. Это кэрнананкес. Цеха колор. Виджаги цельны. Вайте, ой, иск. Арпачай, вайте, сканчурчика живут. Есинш виджаги. Es inch vuch per gogon hijagye. Hello. Borchink. Сиучи, мир. Терекит, хандисате из нерит, хандисате из жоговерт нерит. Мега хантрелер. Ор кавакор кам камо и погоцен на гаре мира смайлене. Арте шаде карате пайт. А исай есел вахт кеда на гаре ло. Эсмарт не вахте кеда ира автон пелбелцен ло. Ես մեր ժողովրդի օպտիմիզմը ձի ուղագի զարմացնե կան, ես էլ փոքր եկեղեցի է, չի դեմա որ տեսել է, չի տեսել ես մայլի ժողովրդը, մադուրի պես պանը էլ է, ասիվ չսի ես ժողովրդի օպտիմիզմը շատ կվոգևոր եսն է, ես չամրին, որ հենար չկա ես մարդանոր ավտոն լվագը, ես փողոցից մինչև կոնե ասվալտ դուս կալու համար, ավտոնելի ցեխոտի պետի, բայց այս լվագը, որդև այս մարդը իրա քաղաքն է, ուզե իրա քաղաքի մեջ ապրի, ծամրոտ, կեղդոտ, ցեխոտ, կապ չունի, ինքը պետի ապրի, ու իր ավտոն պետի լվա, հալա լեղնիտ պես մարդկանց. Հավատացեք ժողովուրդը սկան տարի է քաղաք կապրիմ, ես մայլ է կարաչի անգամ եմ եղե։ Իսկապես, ձի համար լեննագանի ես մասը, ապշե, գոյություն չուն իր մինչև եսօր վահորը։ Ich puzzle.
Ես մարդն է դուրը երես սալոմ է հավակ է Ավով կսետը կաղակ կոմենք Երևարես, ես տանտերը ստեղ չէ Սուր է կանք են կանք տուպի կնքանք Ես էլ կամոյի փողոցի վերջը, վեսյո Ես փողոցը էլ չի միանա Հաստարեն ես պադնել Հանդվաններով Սուգել Չաստի պատան է Հաստորեն Կամոյի փողոցը Ու կա ու Սպեսաց պերձնիկը Ստեղ Հանդվաններով ավտոն էլ չի ելնում Նորից հետ պետի դարնանք Հաղորդյան Սպես էր Մեր քաղաքն է սար